Ցանկացած իրավիճակում, երբ դուք որևէ տարածություն եք մուտք գործում, ունեք ընդամենը 7-ից 10 վայրկյան, որպեսզի գրավեք մարդկանց ուշադրությունը եւ ստիպեք նրանց, որպեսզի լսեն ձեզ։ Այս ժամանակահատվածում, երբ դուք կմտնեք տարածություն եւ առնչություն կունենաք տարածության մեջ գտնվող առարկաների հետ, մարդիկ պատկերացում կկազմեն ձեր մասին առանց բերանը բացելու, որից հետո դուք կինքնաներկայանաք եւ հենց ինքնաներկայացման տեքստն էլ կորոշի՝ մարդիկ ձեզ կլսեն, ուշադրություն կդարձնեն, թե ինչ թեմայով եք գնացել նրանց մոտ, թե կվերցնեն հեռախոսը ու կշարունակեն թերթել օրվա իրադարձությունները։ Դե իսկ եթե դու ուզում ես լսված լինել շրջապատում, ցանկանում ես մարդկանց ուշադրությունը գրավել եւ այն պահել մինչեւ զրույցի ավարտը, ուրեմն անհրաժեշտ է օգտվել հաղորդակցական գործիքներից։ Իսկ հաղորդակցական գործիքներին մենք ծանոթանում ենք հաղորդակցության դասընթացների ժամանակ։ Վերջում հիշեցնեմ, գեղեցիկ փաթեթավորված խոսքը միշտ էլ թանկ է վաճառվում։